Հիմնականի մեջ 130-ամյակի առթիվ հարատևության, հարատև պայքար, ինչպես մենք բնութագրում ենք, այդ անսասան կամքի պահպանումն է եւ ամբողջական շահերու պաշտպանումը Հայաստանի եւ հայ ժողովրդի։ Այսօր հայ ժողովուրդը կներկայացնի այնպիսի իրավիճակ, որ աշխարհով մեկ սփռված է, դրա համար աշխատում ենք մենք աշխարհով մեկ, բայց բնականաբար կիզակետը հայրենիքն է եւ ընդհանրապես հայության իրավիճակը եւ պահանջները, որ ունենք ողջ աշխարհից։ Այդ ուղղությամբ բոլորս կամավոր զինվորներ ենք, պատրաստ աշխատելու, որ իրականացնենք այդ հիմնական նպատակները ի սպաս հայրենիքի եւ հայության։ Նայեք, բայց այսօր իշխանությունները տանում են այսպես պառակտման քաղաքականություն, նաև Սփյուռքում, ամեն դեպքում այդ մասին ահազանգեր հնչեցնում են նաև լրատվամիջոցների միջոցով, Սփյուռքի տարբեր շրջանակներ, տարբեր կառույցներ, ասում են, որ իրենց չի գոհացնում այսպես ավանդական ինստիտուտները Սփյուռքի եւ իրենք նոր այսպես կառույցների կարիք ունեն։ Ամեն դեպքում Զարե Սինանյանը դրա համար ջանք չի խնայում։ Ձեր դիրքորոշումը ինչպիսին է, ինչ վիճակ է այս պահին Սփյուռքում, ինչին եք ականատես դուք լինում, պառակտում կա, թե ոչ։ Նայեցեք, պառակտումի ճիգ կա, անկասկած։ Պառակտումի աշխատանքը այս իշխանությունների կողմէ անկասկած։ Դա կգլխավորի Զարե Սինանյանը, թե վարչապետը ինքը, ինչ որ լինի, վերջի վերջո իրենք փորձում են այդ պառակտումը ստեղծել ոչ թե վերանորոգելու կամ վերստեղծելու մի բան, այլ քանդելու նպատակով, որովհետև դժբախտաբար այս իշխանությունները օրոք քանդումի քաղաքականություն է, որ տեղի է ունենում։ Եւ այդ իմաստով իսկապես որ ավեր կգործվի երբեմն, բայց մենք ինքնավստահ ենք, որ Սփյուռքի ամուր կառույցները, որ այսքան տարի դիմացել են իրենց հիմնական աշխատանքների մեջ, որոնք հայապահպանումն է, հայակերտումն է, Հայ Դատի աշխատանքներն են, ինչպես նաև անկախացումից հետո Հայաստանի հայրենիքի ծառայելու պատրաստակամությունը, ադոնք պիտի մնան անշեղ։ Մենք համաձայն ենք այն գոչերուն, որ գսվի, ուր գսվի, թե անհրաժեշտ է վերանորոգել, վերաթարմացնել, նոր ավիշ ներարկել, բայց այդ չի նշանակել եղածը քանդել, այլ կնշանակի պարզապես հավելյալ թափ տալ այդ աշխատանքներին եւ ստեղծել այնպիսի միջավայր, որ մենք կարողանանք շատ ավելի մատներ գրավել Սփյուռքի մեջ, որպեսզի իրենք էլ ծառայեն այդ նույն նպատակներուն, որուն համար ստեղծված ենք որպես դաշնակցություն, որպես Հայ Դատի հանձնախումբեր եւ գրասենյակներ։ Սա է հիմնական մարտահրավերը, որ մենք կարողացի չափ ընդարձակենք, ավելի ներառենք մարդիկ, բարձրացնենք տոկոսը աշխուժ Սփյուռքի, որովհետեւ ճիշտ է, որ Սփյուռքի մեջ վերջի վերջո փոքրամասնությունն է, որ աշխուժ է, փոքրամասնությունն է, որ հարթակի վրա է, փոքրամասնությունն է, որ դաժանագիր աշխատանք կտանի երբեմն տարբեր երկրներու մեջ, բայց նաև ուրախ ենք ասելու, որ այսօր Սփյուռքի մեջ կտեսնենք իրենց արմատներու վերադարձի խնդիր, որ նորություն է վերջին տարիների։ Ես Ամերիկայի եւ Կանադայի մեջ, օրինակ, ցուրված հայերի մի զանգվածի մոտ, իրենց զավակների մոտ տեսնում եմ այդ վերադարձի, իրենց արմատներու փարելու պատրաստակամություն։ Սա ընդհանուր մեկ երևույթ է, որ պետք է քաջալերել։ Երկրորդը, որ շատ կարևոր է, նկատի ունենալով, որ այս իշխանությունները քանդել են Հայաստան Սփյուռք ամեն կամուրջները եւ դժբախտաբար ամեն տեղ միայն ժխտական քաղաքականություն են կիրարկում, անհրաժեշտ է Սփյուռքի մոտ վառ պահել հայրենիքի անհրաժեշտության գաղափարը, որովհետեւ կա զանգված, նույնիսկ աշխուժ Սփյուռքի մեջ, որ սկսել են հոգնել եւ օտարվել Հայաստանից։ Սա մեզի համար անընդունելի երևույթ է, որտեղ ամեն տեղ կրկնում ենք, որ պետությունը ուրիշ բան է, իշխանությունը ուրիշ բան է, մեկը մնայուն է, իշխանությունը գնայուն, եւ այդ ուղղությամբ մենք չենք գնալ որևէ մեկ ժամանակ երես դարձնել հայրենիքից եւ պիտի շարունակենք մեր հիմնական աշխատանքները, նաեւ օժանդակելու Հայաստանի, նաեւ օգնելու, որ Հայաստանը ամրապնդվի, պաշտպանվի իր արտաքին թշնամիներից եւ Հայ Դատի մեր համակարգի առաջին հիմնական աշխատանքը հայրենիքի պաշտպանության եւ Արցախի հիմնահարցի խնդիրն է։